Հիմա այս կյադեն ես մեկ-մեկ մտածում եմ, թե արդյոք հրահանգ է ստացել։ Ես մինչև հիմա կարծում եմ, որ հատուկ այս ելույթի համար հատուկ հրահանգ չի ստացել։ Ուղղակի ինքը զարգացնում է այն հիմնական գիծը, որը այսպես է հնչում, էլի։ Ռուսաստանը ինչ որոշում է, որ դա իր ազդեցության գոտին է աշխարհագրական իմաստով, պիտի վերադարձնի իր տարածք։ Խաթրով կվերադարձնի, լավ, չէ, զենքով կվերադարձնի, մորթելով, նավիչոք, ուրեմն թույնով, մույնով եւ այլն եւ այլն։ Էս է հիմնական մոտեցումը, դոկտրինալ մոտեցումը սա է Ռուսաստանի исконно российские земли, ասա Կովկասից հարավ դուք ինչ գործ ունեք, Հյուսիսային Կովկասում ինչ գործ ունեք, էլի, հա, եւ այլն եւ այլն։ Այն մոնղոլների, Մոնղոլիայի նախագահն էր, վարչապետն էր, այդ անհետեթ հայտարարություններից մեկից հետո դրել հրապարակել էր Մոնղոլիայի մոնղոլական խանության ամենամեծ քարտեզը, որ իր մեջ ուներ փոքրիկ մոսկովյան իշխանություն, էլի, հա, ասում է, բայց մենք խաղաղասեր ազգ ենք, էլի, հա, թարգը տվեք, էլի, հիշեցնել, թե որի քարտեզը երբ ինչքան է եղել։ Հասկացանք, ունեցել եք, կորցրել եք, կամ այդ ազգերը ոտի են ելել, հասունացել են, զարգացել են, 100 անգամ պատահել է, ասել եմ, էլի, ինչ տանք, որ դուք հասկանաք վերջապես, որ Հայաստանը Ռուսաստան չէ, Վրաստանը Ռուսաստան չէ, Ֆինլանդիան Ռուսաստան չէ, Կալմիկյան առայժմ Ռուսաստան է, կարող է հետո չլինել եւ այլն եւ այլն։ Սիրելի ժողովուրդ, խնդրում եմ լայքել եւ բաժանորդագրվել ալիքը։ Դրանով դուք կնպաստեք, որ հաղորդումներն ավելի շատ մարդ տեսնի։